Մի քանի օր Շուշիի Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանի դռները բաց կլինեն պոտենցիալ դիմորդների, շրջանավարտների համար։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության բոլոր ջանքերով օր առաջ կարգավորվել են կրթօջախի շենքային պայմանները։ Ուսումնարանը լրիվությամբ վերականգնված գործում է, իրականացնում է իր ուսումնական գործունեությունը, պահանջարկը առկա է։ Աշակերտները հետաքրքրությամբ էին շրջում ուսումնարանում, ծանոթանում մասնագիտություններին և շենքային պայմաններին։ Ուսումնարանը ինձ և իմ համադասարանցիներին շատ դուր եկավ, հուսով եմ, որ հետագայում կգամ կսո 3 տարի կսովորեմ, հետագայում շատ պետք կգա հարեստը, ինձ այստեղ շատ դուր են եկել հրուշակեղենի պատրաստումը։ Բաց դռների օր ծրագիրը ամենամյա միջոցառում է, որը նախաձեռնում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, այն տևելու է մոտ 2 շաբաթ։ Նպատակն է օգնել դպրոցականերին բացահայտել Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանի նոր շենքը, պայմանները, կրթական ծրագրերը և մասնագիտական աշխատանքները։ Ուսումնարանի աշակերտները, ինչպես մինչ պատերազմը, այնպես էլ պատերազմից հետո իրենց մասնակցությունն են ունենում Հանրապետության տարբեր հատվածներում իրականացվող շինաշխատանքներին։ Քաղաքաշինության նախարարությունը փոխգործակցում է իրականացնում ուսումնարանի հետ։ Փոխգործակցությունը նոր մոտեցումներով է իրականացում, նաև փորձում ենք իրականացնել մեկ այլ ծրագիր նախարարության կողմից բնակչությանը տրամադրող շինանյութերի հետ զուգահեռ, նաև աշակերտների կողմից իրականացվեն տվյալ հասցեներում շինարական աշխատանքներ։ Ուսումնարանն ունի 107 աշակերտ։ Արցախյան երրորդ պատերազմին ուսումնարանի աշակերտներից և շրջանավարտներից շատերը ևս մասնակցել են, 10-ը զոհվել են։ Նրանց հիշատակը հավերժացնելու համար վերջերս կրթօջախում բացվել է հուշատախտակ։ Վեհանուշ Հովսեփյան, Հովիկ Առաքելյան, Օր լրատվական։